Սանկտպետերբուրգի Շոստակովիչի անվան ֆիլհարմոնիայի մեծ դահլիճը թնդացնող այս ծափողջույններն ուղղված են Երևանի պետական կոնսերվատորիայի սան Լևոն Կարապետյանին։ Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքում մայիսի 14-ից 19-ին անցկացված սահմանափակ հնարավորություններով երեխաների քայլ ընդառաջ ստեղծագործական փառատոնին նա մասնակցում է երկրորդ անգամ։ Պետերբուրգյան ֆիլհարմոնիայի ակադեմիական սիմֆոնիկ նվագախմբի նվագակցությամբ Լևոնը կատարեց հատվածներ Բեթհովենի 3-րդ կոնցերտից։ Շատ հաճելի է, երբ նվագում ես այս սիմֆոնիկ օրկեստրի հետ։ Սա ոնց որ ինչ-որտեղ առիթա, որ ես սրա միջոցով դուրս գամ ասպարես, բայց ուզում եմ դառնամ լուրջ դաշնակահար։ Ամբողջ տարի անհամբեր սպասել եմ Լևոն Կարապետյանի կատարումը լսելուն։ Լևոնը մեր հին բարեկամն է, և ես ուրախ եմ, որ նրա հետ կրկին հանդիպելու հնարավորություն է ընձեռվել։ Սանկտպետերբուրգում Հայաստանի գլխավոր հյուպատոս Վարդան Հակոբյանի խոսքով 4-րդ տարին անցկացվող փառատոնին մեր երկիրը մասնակցում է երկրորդ անգամ։ Հայ մասնակիցները Պետերբուրգ են ժամանում մշակույթի նախարարության ֆինանսավորմամբ, այստեղ էլ նրանց աջակցություն են ցուցաբերում հյուպատոսությունը, հայ համայնքն ու եկեղեցին։ Սա եզակի փառատոն է, աշխարհում նմանը չկա, և պետք է ասել, որ հենց փառատոնի գաղափարը քայլ ընդառաջ երեխաներին, որոնք սահմանափակ հնարավորություններով են, դա ուղղակի հրաշալի միջոց է, և հնարավորություն է տալիս նման երեխաներին փորձել դրսևորել, ինչ-որ բանով ցույց տալ, թե ինչ հաջողություններ են հասել իրենց ստեղծագործական, ասենք, ճանապարհին։ Դաշնակահար Լևոն Կարապետյանն այս տարի Սանկտպետերբուրգ ժամանած հայ միակ մասնակիցն էր, սակայն փառատոնի շրջանակներում ներկայացվեցին նաև մշակույթի նախարարության երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոնի, ինչպես նաև իրավախախտում կատարած անչափահասների հատուկ ստեղծագործական կենտրոնի սաների աշխատանքները։ Գոհար Մարտիրոսյան, Երկիրն Այսօր, Սանկտպետերբուրգ, Ռուսաստան։